Հայցադիմում ներկայացնելու դատի տալու գործընթաց չեն մեկնաբանի, որովհետև դա յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է, և մեր ընդհանուր խնդիրը այն է, որ մենք ունենանք այնպիսի դատարան, որ և Ռոբերտ Քոչարյանի հարցը, և պայմանական ցանկացած քաղաքացու հայց քննարկվի իսկապես օրինականության, օբյեկտիվության շրջանակներում. Եվ որ մեր կառավարությունը 100%-ով, և ես անձամբ 100%-ով հավատարիմ եմ այդ քաղաքականությանը, այդտեղ որևէ կասկած խնդրում եմ, որևէ մեկը չունենա։ Հաշվեհարդարի հետ կապված, ընդհանրապես կարծում եմ, դա անհամատեղելի բառապաշար է մի կառավարության նկատմամբ, որը այդպիսին դարձել է սիրո համերաշխության հեղափոխության միջոցով, որովհետև եթե հաշվեհարդարի տրամադրություն լիներ, այդ շատ կարճ կոնկրետ հաշվեհարդարների և հնարավորությունը կար, և ժամանակը կար, և համատեքստը կարող էր լինել։ Ես ուզում եմ ասել, որ խնդրում եմ որևէ մեկին, որևէ մի գործողություն երբևէ չդիտարկել ինչ-որ անձնական զգացումների, անձնական ընկալումների, անձնական պատկերացումների շրջանակում։ Դա յուրաքանչյուրի իրավունքն է ցանկացած մեկնաբանություն տալ։ Ուղղակի այդպիսի մեկնաբանությունները հենց այդպիսի մեկնաբանությունների հեղինակներին խանգարում են իրավիճակը օբյեկտիվ ընկալել։ Ինչ վերաբերվում է, և ես այդ գործի վերաբերյալ չեմ ցանկանա շատ մեկնաբանություններ անել, որպեսզի դա որևէ կերպով չդիտարկվի որպես, այսպես ասած, ուղորդում որևէ գործընթացին։ Ինչ վերաբերվում է մարտի 1-ի սպանությունների բացահայտմանը, այդտեղ նոր քրեական գործ հարուցելու անհրաժեշտություն չկա, որովհետև այդ քրեական գործը հարուցվել է։ Բայց հիմա տեսեք, մենք ինչ փաստի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք առնվազն այն հայտարարությունների մակարդակով, որ արվել է քնչական մարմինների կողմից, մենք գործ ունենք հետևյալ փաստի հետ, որ մարտի 1-ի պարտությունները փոխվել են։ Այսինքն այն պարտությունները, որ հաջորդ օրը քնչական խմբի կողմից հայտնաբերվել են դեպքի վայրում, կրակված են եղել, այդ պարտությունները փոխվել են։ Ինչու են փոխվել այդ պարտությունները? Որտեղ այդ պարտությունների փորձակնությունը կարող է տալ շատ հարցերի պատասխաններ, ենթադրում եմ, այդ թվում սպանությունների կոնկրետ կատարողների բացահայտելու առումով, որովհետև հակառակ դեպքում ինչ իմաստ ուներ փոխել այդ պարկուճները։ Այո, կար այդտեղ հնարավոր է երկրորդ կոնտեքստը, որ դրանով փորձ հնարավոր է արվել է բանակի ներգրավվածությունը գործընթացին թաքցնելու համար, բայց կարող է լինել նաև վարկած, և շատ մեծ հավանականություն ունի վարկածը, որ նաև այդտեղ եղել են այն պարկուճները, որոնք կապ ունեն սպանությունների հետ, այսինքն սպանություն իրականացված փամփուշտի գնդակի այդ պարկուճային մասը եղել է տեղում, եթե սա է վարկածը, սա նշանակում է, որ քնչական մարմինը իմացել է, ովքեր են սպանողները։ Եվ հետևաբար այդ բոլոր մարդիկ, ովքեր նախաձեռնել են պարկուճների փոփոխությունը, իրենք պետք է ներգրավեն, և իրենք պետք է տան ցուցմունքներ։ Եվ ուզում եմ ասել, որ չնայած քնչական մարմինները այս թեման բազմիցս հայտարարություններ արել են, ես ուզում եմ խնդրել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր այս թեմայով որևէ բան ունեն ասելու, անպայման դիմեն մեր քնչական մարմիններին, հատուկ քնչական ծառայությանը, ոստիկանությանը, ազգային անվտանգության ծառայությանը, դատախազությանը։ Հետևաբար սպանությունների բացահայտման գործը առանցքային կարևոր գործ է, և երբ որ ես օգոստոսի 17-ին ասում եմ, որ ըստ էության բացահայտված է մարտի գործը, նաև դա նկատիվն է։ Հիմա պետք է այդ մարտիկ գան ասեն, թե ինչու են այդ պարկուշները փոխել, բայց այդ մարտիկ կարծես թե գալու և ասելու ցանկություն չունեն։
Da, la ce? Păi, da, ce înseamnă acum? Vor că nu sună, ce înseamnă acvelu? Vor ele casca ce caroline? Vor ele casca ce caroline? Vor Marti Merki, Gorci, Bațaitman, Armo, Arvelue, Amen, Inch, Amen, Inch. Ați le masă, mec pe ca espahin, mehtiv, mec barfuțun, naime, vor. Et parcul ce e te din el, dacă nu-i na canat fer zenchi, vor of. Ենթադրենք, որ ռեսպանդ ցուն տեղի ունեցել, թե մենք կիմանայինք ով է կրակել այդ զենքի, թե մենք կոնկրետ կբացահայտեինք հեղինակի։ Միշակ օլիգարխների տանը եղան ստուգումներ, չէ՞, պարկոչների հետ կապված, բայց այ անկեղծ ասած ես չգիտեմ եղել է այդպիսի բան թե չի եղել։ Չեմ կարող ասել, որովհետև հույս ունեմ դուք բոլորը լուրջ եք վերաբերվում իմ այն հայտարարությանը, որ մարդիկ Հայաստանում շատ էի տպավորությունն են, թե ես եմ քննությունը վարմացնում, ես մեկին ձերբակալել, մյուսին բռնել, ես մեկի խափանման միջոց փոխել, այստեղ խուզարկություն անել, այստեղ խուզարկություն չանել, դա այդպես չի, որովհետև այդպես լիներ, դա կլիներ սխալ։ Ձեր ասածին չեմ կարող ոչինչ ասել, որովհետև չգիտեմ։